Վերադարձանք հարգելի հեռուստադիտողներ եւ Զոնտիկ ֆիլմը ձեզ հերթական անգամ առաջարկում եմ մեկ դիտման հնարավորություն, չգիտենք արդյոք այս դիտումից հետո էլի կլինի թե ոչ, բայց եթե չեմ սխալվում հունիս 5։ Հունիս 5-ին հարգելի հեռուստադիտողներ AGB-ում Տոպսերի համար կարող եք զանգահարել հեռախոսահամարով, որը կտեսնեք շուտով, այդպես իմացեք, որ կա։ Ticketmaster Կամ էլ ARM-Ticket։ ARM-Ticket։ Ինչքան ասեցիր, Արտամ։ Մենք ողջունենք արդեն մեր գործընկերոջը Դերենիկի Յափունջյան, բարի լույս եւ իհարկե Happy Memorial Day։ Այստեղ ամեն ինչին ասում են happy։ Happy Day, ոնց որ Happy Easter, Happy Memorial Day։ Monday։ Happy Monday։ Դե լավ բանաբադ չի, ես դա այդ խնդրեմ չունեմ, բայց բան անենք, ChatGPT-ին հարցրեցի էլի, կորիզը ինչ է այս բանը Memorial Day, որ ես կան ասում եք։ Չասից 1868 թվականն է։ Հա, թիվը տենց օթից կրակեցին ինձ թվում է։ Չէ, մենք դեռ խոսում էինք դրա մասին։ Եա տեսնենք ինչ ասում ChatGPT-ին։ Ապա Ուրեմն, սիրելիներ, դե որ դուք չեք աշխատում արդեն դες համար կրկնակի, մենք իհարկե մեր միակ տոնը նոր տարին է, չէ՞ որ մենք չենք աշխատում։ Այդ մի երեկո 31-ը երեկոյին էլ բայլույս չունենք։ Ուրեմն Memorial Day-ը Միացյալ Նահանգների դաշնային տոն, այսինքն պետական տոն է, որը նվիրված է պատերազմներում զոհված ամերիկացի զինվորների հիշատակին եւ ֆորում բոլոր պատերազմներում, ոչ թե առաջին, երկրորդ համաշխարհային, բոլոր։ Այն նշվում է ամեն տարի մայիսի վերջին երկուշաբթի օրը։ Տեսեք, ինչ հետաքրքիր է, չէ՞ որ ոչ թե օր ասում են, այսինչ օրն է, այլ վերջի երկուշաբթին, առաջի երկուշաբթին կամ բան, ինչի համար է սա։ Հեշտացված է էլի մարդկանց կյանքը, որ long weekend-ը ոնց հարմարացնեն, հարմարացնեն։ Որ մարդիկ long weekend ունենան, այսինքն ոչ թե 5 շաբթի օրը հանգստանաս, այլ կրծնես իրար 3 օր արդեն կարող ես ճամփորդել, կարող ես էս անել, այն անել։ Դերենիկ, ես միշտ այս Միացյալ Նահանգների այս օրենքների առումով միշտ ասել եմ անկեղծ, որ այստեղ օրենքները այդպես էլ պիտի լինի տրամաբանականա, որ ծառայի ժողովրդին ու հոգուտ ժողովրդին լինի, բայց կան միևնույն է երկրներ, որտեղ օրենքը կա, բայց ոչ մի ձևով ոնց որ չի հարմարացված մարդկանց։ Հոգուտ չեն քաղում այդ երկրի օրենքից։ Դեմոկրատիան ինչ է նշանակում, որ մարդիկ իրանց ձայնն ունեն, էլի, ժողովրդին հաշվի են առնում, չեն կարող Այո, տառացիոն են հաշվի առնում, այո։ Այս ինչ է ասեն, չեք կարող երկուշաբթի անել, մենք մեկը չենք հաշվում։ Մի խոսքով, մտածված է ամեն ինչ։ Այո, այո, ժողովուրդը այստեղ մեծ դեր ունի։ Հիմնական իմաստը։ Մենք այսօր խոսել ենք առավոտյան դրա մասին, բայց ձայնից էլ կլսենք։ Լավ, այսի ChatGPT կա։ Հարգել եւ հիշել բանակում ծառայելի զոհվածներին, այցելել զինվորական գերեզմաններ ու հուշահամալիրներ, կազմակերպել հիշատակի արարողություններ եւ շքերթներ։ Պատմականորեն տոնը ձևավորվել է Միացյալ Նահանգների քաղաքացիական պատերազմից հետո եւ սկզբում կոչվում էր այդ ահավոր քաղաքացիական։ Մի օր իդեպ շատ քչեր այդ մասին գիտեն Ամերիկայի քաղաքացիական պատերազմի մասին, երբ որ արևելք արևմուտքի հետ էր կռվում, իրար սպանում էին, քույրը եղբորը ընտանիքները բաժանվում էին երկու մասի, ահավոր մի բան, ահավոր, որտեղ շատերը թվում որ Ամերիկան, ինչ է տեսել, ինչ պատերազմ եւ այլն, այդ որ Ամերիկան է տեսել, այդ ով որ ասում է այդպես բան, ուրեմն պատմությունը չգիտի։ Մի օր ես հատուկ այդ մասին հաղորդում եմ անելու, որտեղ իսկապես շատ հետաքրքիր է ճանաչել այդ երկրի պատմությունը, որտեղ մենք ապրում ենք եւ շատերս էլ քաղաքացին ենք այս երկրի։ Ուրեմն քաղաքացիական պատերազմից հետո եւ սկզբում կոչվում էր Decoration Day, դեկորացիայի օր, որովհետեւ մարդիկ ծաղիկներով զարդարում էին զոհված զինվորների գերեզմանները։ Այսօր Միացյալ Նահանգներում այդ օրը նաեւ համարվում է ամառային սեզոնի ոչ պաշտոնական սկիզբ, շատ մարդիկ հանգստանում են։ Այո։ Եվ ճանապարհորդում կամ ընտանեկան հավաքներ կազմակերպում։ Այդ մեկը արդեն անպայման։ Բարբեկյու, խորոված եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Դե առիթ է պետք։ Այո, ինչու՞ չէ որ ուրախանալու համար ինչ վատ բան է։ Բայց իսկապես ինչ վատ բան է, լավ է, չէ՞։ Բան ունես ասել։ Ոչ ես թեմա չեմ ասել։ Վախեցավ, որ երկուսով վրա գալիս էլ։ Պոդքասթի դեմքը տեսել ես մի տեսակ ոյ։ Չէ, դա չի իրավունքագանքում դրա համար էլի։ Շատ լավ է։ Ուշ-ուշով ձեզ էր հետևում Դերենիկ։ Գիտեմ։ Խարուտել եմ։ Կանի օր եղավ, չէ։ Եվ շատ հետաքրքիր կարևոր մի հայտարարություն մայիսի 26-ին ով է գալիս Հայաստան։ Ով է գալիս։ Մայիսի 26-ը, վաղը։ Ես չեմ կարող գնալ։ Մայիսի 26-ին։ Բանը Ռուսաստանի Դաշնության
Մեդվեդևը։ Ֆրանսիա։ Գերտեսչության փոխանցմամբ կկայանա արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի Մարկո Ռուբիոյի հանդիպումը։ Մարկո Ռուբիոն վաղը ժամանում է Հայաստան։ Միացյալ Նահանգների արտգործ քարտուղարը։ Էլի էր չէ, բայց այցելել վերջերս։ Չէ, բաններ այցելել, Վերսա այցելեց, վայս պրեզիդենտը, փոխնախագահ։ Հիմա էլ ընտրություններից մեկ շաբաթից 10 քանի օր առաջ այցելում է արտգործ նախարարը։ Սենց ընտրություններ չի հիշում մենակ այս փաստը այցը որ գալիս է, այդ արդեն մեծ բան է նշանակում, որովհետև Միացյալ Նահանգների արտքարտուղարը ամենտեղ չի գնում։ Հայաստան եկել է եմենել ընտրություններից մի 10 օր առաջ ընդհանրապես։ Սա անպայման նշանակում է։ Իհարկե։ Ուրեմն կհանդիպի Միրզոյանի հետ, բնական է Փաշինյանի հետ էլ կհանդիպի եւ այլն, բայց իր գործընկերոջ հետ նա։ Որից հետո նախարարները հանդես կգան մամուլի համար հայտարարություններով։ Ծրագրված է երկկողմ փաստաթղթերի ստորագրում։ Մենք այս այցի ուղղությամբ բավականին աշխատել ենք, ես ինքս սպասում եմ մեր հյուրին վաղը։ Մենք ունենք մի քանի փաստաթղթեր ստորագրելու, բոլորը շատ կարևոր, ասել է արտգործ նախարար Միրզոյանը։ Նաեւ նա չի մանրամասնել, թե ինչ փաստաթղթերի մասին է խոսքը։ Միրզոյանը հայտնել է, որ հանդիպումից հետո նախատեսված է շփում մամուլի հետ։ Եվ հիմնականում ասում են ոչ պաշտոնական աղբյուրները, որ սա թրիփի հետ կապված ինչ-որ թղթերի արդեն ստորագրություն է լինելու, որը նշանակում է, որ անընդհատ, եթե նկատել եք Միացյալ Նահանգները ուզում է շեշտել, որ մենք չենք մոռացել թրիփը, չնայած գիտենք ինչ խնդիրներ ունեն Իրանի հետ եւ այլն, բայց այս ընթացքում անընդհատ քայլեր են արվում վստահեցնելով, հաստատելով, որ թրիփը միայն խոսք չէ, այլ իրականություն կդառնա շուտով։ Թրիփը գնացքի ճանապարհը։ Թրամփի ճանապարհը։ Թրամփի ճանապարհը։ Այդ որ սա անունը այդպես էր կոչվել։ Այո, թրիփա կոչվում, այո։ Հա, եւ կարծում եմ, որ իմ ենթադրությունն ասա, որ այդ կապակցությամբ ինչ-որ թղթեր կստորագրվեն, որ ավելի պաշտոնական կդառնա այդ ամեն ինչը, մի քիչ ավելի առաջ գնա։ Կանք մեր ընտրություններին Բարգավաճ Հայաստանի առաջնորդը քարոզի 17-րդ օրը էջմիածնում է։ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը դեռևս չի բացահայտում վարչապետի թեկնածուի անունը։ Հարցին ի պատասխան նա ասել է՝ կգա ժամանակ անպայման կասեմ։ Հուսանք որ կասեք, այո։ Ասում է, որ ես չեմ ուզում լինել, չգիտեմ, հիմա վերջի րոպեին կարող էր գնաս, չէ, ես եմ եւ այլն։ Քարոզարշավի ընթացքում Ծառուկյանը պնդել է, թե 8 տարի մարդկանց խաբել են։ Խոսքը հեղափոխությունից հետո Թավշյա սուտ ասելով, մարդկանց կյանքում բան չի փոխվել։ Դե հա։ Չի փոխվել։ Ճիշտ ասես։ Նոր մանկապարտեզներ չկան, նոր դպրոցներ չկան, կան ոնց էր, հա։ Փոփոխություն չի, թոշակները բարձրացել է, փոփոխություն չի։ Ես հիմա պատրաստ չեմ լրիվ, բայց հսկա ցուցակ կա։ Առողջապահական բան եղավ։ Այո, դա շատ լավ է։ Հա, եղավ։ Բանակում փոփոխություններ եղավ։ Բանակում փոփոխություններ եղան, երեխեքը նորմալ ուտում հագնվում, զենք սկսեցինք արտադրել ոչ միայն, այլ նաև ծախում ենք զենք, այն օրը խոսեցինք։ Ախր գիտեք ինչ, այս տեսակ բան որ ասում են, մեկը վերակենում ասում է, որ ոչինչ չի փոխվել։ Խոսքի ազատություն եղավ։ Ունեցեք էլի։ Գոնե ասեք, այս ինչ բաներն եղել է, բայց այս ինչ բաները մեծ թերություններ կան։ Գոնե այդպես ասեք, որ մի քիչ տրամաբանական լինի ձեր ասածը, մարդիկ ուզենան ձեզ լսել։ Ոչինչ չի փոխվել, ինչ է նշանակում։ Սրա նման ահավոր սուտ, կամ ասա փոխվել է, չենք հավանում, քննադատում ենք, բայց մի ասեք, որ 8 տարի ոչինչ չի փոխվել, երբ որ մեր աչքի առաջ այդքան բան է փոխվել։ Հարաբերությունները նայեք Միացյալ Նահանգների Եվրոմիության հետ։ Մենք երբ ենք նման հարաբերություն ունեցել։ Դա էլ բան չի, հա։ Նայեք Ռուսաստանի հետ հարաբերությունները, չի փոխվել։ Առաջ Ռուսաստանը մեզ հետ ինչ ուզում անում էր։ Հիմա գոնե կարողանում են սեղանի շուրջ նստել, մենք էլ արտահայտվել, առաջով էր լսում, չէ։ Առաջ ասում են միայն այն, ինչ ուզում է Ռուսաստանը։ Ինչ ասում, կյանքում բան չի փոխվել, որ լավ ապրեն։ Տուժ, տուգանքներ, այսինքն չպետք է տուգանեն քաղաքացիները։ Կարմիր խմած քշի, կարմիր լույսով անցի, կաշառքեր, բան, պետք ասեն, պատիժ եւ դու բան են արել, տուգանք են սահմանել։ Պարտքեր, վարկեր, հազիվ յոլա են գնում։ Նայում ես մարդկանց խղճացած պատերի տակ նստած են։ Շատ տարբեր բան է նկարագրում։ Ինքը տեցա տեսուր, սա Հայաստանը պատերի տակ ցենց բան նստած են էլի։ Կաֆեները նկատում երևի, սրճարան։ Իշխանափոխությունից հետո դեպի լավը լուրջ փոփոխություն է լինելու, ասել է պարոն Ծառուկյան։ Բայց դե ինչ կոնկրետ չկա։ Լավ եք ապրելու բարելու։
Բոլորն էլ հալստանալու են։ Պարոն Ծառուկյան, իսկապես որ ավելի լավ ստենդափ կոմեդիան դառնա, քան թե քաղաքական գործիչ ազնիվ խոսք։ Բոլորն էլ հարուստ են ապրելու, մեծ գումարներ են աշխատելու։ Պատրաստ եղեք լավ փոփոխության շեշտել է ԲՀԿ առաջնորդը։ Անդրադառնալով իր թիմից ԲՀԿ ցուցակով երկրորդ համար Անդրանիկ Թևանյանի կալանավորմանն ասած, ուրեմն Թևանյանին մեղադրում են դավաճանության մեջ եւ կալանավորված է իր համար երկրորդ մարտը իր կուսակցության, հա։ Այդ մասին ինչ է ասում։ Թևանյանի մասին որ ասեցին, մարդկանց ուզում են շեղել։ Ես որպես Ծառուկյան, ես Վլադիմիր Իլիչս ասել եմ, եթե իմ գործընկերը դավաճան շպիոն է, ես իմ ձեռքով գնդակը հարելու եմ իրեն։ Սուլթան Համիդ էլի է։ Իմ մասով ասեմ, եթե ասեն շպիոն են, եթե ապացուցվեց, ես պատրաստ եմ հրապարակում կանգնեմ, թող ինձ մահապատժի արժանացնեն, բայց եթե չէ, այդ մարդկանց մոտ սուտ ասել արդեն սովորություն է դարձել, թող այդ մարդը գա, պարզախոսքու մասին, Փաշինյանի մասին, մտնի որց առույցի բունը ու դուրս գա։ Շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, ձեր այս շատ մարդկային, իրատեսական, հումանիստական խոսքի համար։ Անցյալ օրը խոսեցինք, որ Ռուսաստան Ռոսպրոդ նadzորը կասեցրել էր Հայաստանի ջերմուկ հանքային բոլոր խմբականակներին, ինչպես նաև հայաստանյան 3 արտադրողների գինու եւ կոնյակի ներմուծումը շրջանառությունը Ռուսաստան։ Բացի այդ, Ռոսելխոդ նազորը ժամանակավոր սահմանափակում է մտցրել Հայաստանի ծաղկային եւ պարենային ապրանքների ներմուծմամբ մինչև տեսչական ստուգումների ավարտը։ Կարգավորողն ավելի վաղ հայտարարել էր նաեւ Հայաստանից ռուս դաշնություն մատակարարող բանջարեղենի եւ մրգերի վերաբերող դժգոհությունների մասին։ Իսկ այսօր ԱՏՄ-ն թույլ չի տվել ելակի խմբականակի արտահանումը Հայաստանից Ռուսաստան։ Դե հա։ Տեսնում եք ինչա կատարվում։ Օղակը սեղմվում է։ Այս չեն թողնում, այն չեն թողնում, այն չեն արգելում են, իսկ մենք շատ մեծ առևտուր ունենք Ռուսաստանի հետ, շատ բազմազան եւ մեծ քանակությամբ ապրանքներ ենք արտահանում Ռուսաստան։ Դե հիմա այս դեպքում ժողովուրդն էլ կասի, տեսեք ինչա կատարվում, բան, ոտիկը կանգնեն, գնանք ընտրեն։ Դեռ չեն գնում ծայրահեղ քայլերի, քիչ-քիչ են օղակը սեղմում, քիչ-քիչ սեղմում են այդ պիտոնը, որ այդ հսկա օծը, որ թույն չունի, որ կծի, ոնց է կենթանիներին սպանում, փաթաթվում է, ու երբ որ կենթանին արտաշնչում է մի թեթև, մի փոքր օղակը սեղմում է։ Արտաշնչում է մի տայլա սեղմում, մինչև շունչը կտրվում է կենթանը։ Հիմա նույն բանը իրենք են անում։ Քիչ, խելքի եկեք, չեն գալիս, մի հատ են փակում։ Մի հատ են սեղմում։ Հայաստանի ամենամտերիմ ընկերը տարիների։ Այո։ Մեկ էլ հանկարծ բակտերիա է հայտնվում ելակի մեջ, կոնյակը լավը չի։ Այսքան տարի լավն էր։ Լրիվ ամեն ինչ նորմալ է։ Դենիկ, եթե դեմ չեք գովազդով ընդհատվենք, հետ կա։ Ոգևորվել է, դե ընդհատվենք, որ ասում ես Էմալ ջան, ընդհատվենք։ Խորհրդային Հայաստանի ամենաաղբակահարույց կողոպուտը, հանդգնություն, որը թեղեց ճակատագրեր, հարցեր, որոնք մնացին անպատասխան, անձրևանոց, ֆիլմ իրական պատմության մասին, հետապնդում, գաղտնիքներ, ֆիլմի ցուցադրությունը AGBU դահլիճում, տոմսերը ամրագրելու համար այցելեք armticket.com կայք։ Ֆիլմի ցուցադրման հովանավոր Vivaldi Catering։ Պես ասում են Happy Memorial Day։ Ինչ լավ տրամադրություն է մեր Գրիգորը ստեղծել եթերում։ Շատ, Գրիգորը շատ տաղանդավոր տղա է, մեր ռեժիսորն է։ Եվ բարեհամ։ Ողջունում ենք Եվ իրեն։ բարեհամբույր։ Որը շատ կարևոր է այս աշխատանքին։ Վայ, Դենիկ, մենք էլ դա ենք խոսում գովազդի ժամանակ, այո, շատ կարևոր է։ Կարող եմ, որտեվ եթերից առաջ շատ կարևոր է, որ Մեր տրամադրությունը, չէ։ Այո, որտեվ Ռեժիսորն աշխարհը չունի։ ասեցինք, հա։ Այո։ Մենք խավոր ունենք աշխարհը։ Այ որ մեր երկրում էլ այդպիսի մասնագետներ լինեն։ Միանշանակ, ճիշտ եք։ Այո։ Նվիրված։ Նվիրված, Սրտացավ, բարեհամբույր։ Դե փող ունի, նենցա որ ինքը պրոստը։ Չէ, խնդիր չկա, Սիրով անում է, հա։ Եվ նորից ընտրությունների մասին։
Սամվել Կարապետյանը հայտարարություն է տարածել նորից։ Գիտեք ինչ, ես կյանքում էլ մանավանդ քաղաքականության մեջ էլի հասկացել եմ, որ մարդիկ կան ավելավաճ խոսեն էլի։ Հենց բանը բացեց պրոբլեմա բերում ինքը։ Բանն էլ է տենց այդ այս նոր որ խոսում ենք, Ծառուկյանն էլ է տենց, այն բանն էլ հենց խոսում են Իրանք չպիտի խոսեն, իրանք իրանք լավ գործունեությունը ծավալեն, ու այն հարգված մնա։ Նու չէ, իրանք էլի, ինչը որ իրանք մոտ լավ է ստացվում։ Բիզնես։ Բիզնես, այո։ Ներողություն։ Սամվել Կարապետյանը խոսելով Սաֆարովի կանխարգելման օրենքի մասին, իսկ դա ինչ է օրենք է թե չէ մի փոքր ավելի ուշ, որտեղ նայեցի, հայտարարել է, որ իրեն չի թվում թե կլինի այնպիսի մարդ, որը չստորագրի այդ օրենքը։ Ես նույնիսկ գտնում եմ, որ պարտավոր են ստորագրել Փաշինյանի թիմակիցները, քանի որ Փաշինյանը շատ հաճույքով այս բոլոր փորձանքները բերելով Փաշինյանը շատ հաճույքով այս բոլոր փորձանքները բերելով հանգիստ կգնա կվայելի իր Կանադայի տունը։ Այդ որտեղից ծնվեց։ Իսկ իրենք մնալու են Հայաստանում եւ ամեն օր առնչվելու են հայերի ու Հայաստանին իրենց կողմից բերված խնդիրների հետ, ասել է Կարապետյանը։ Հիմա Նիկոլ Փաշինյան արձագանքել է սրան, բայց մինչ այդ Սաֆարովի կանխարգելման օրենքի մասին, թե ինչ է դա, ուրեմն Սաֆարովի կանխարգելման օրենքը այս պահին պաշտոնապես ընդունված օրենք չէ, դեղից սկսենք, որ օրենք չի, ասում օրենքը, այլ քաղաքական նախաձեռնության անուն, որը 26 թվականի մայիսին, այսինքն այս մեր մայիսի վերջերս, հրապարակորեն ներկայացրել է Սամվել Կարապետյանի ղեկավարած Ուժեղ Հայաստան կուսակցությունը։ Ըստ հրապարակված հայտարարությունների նախաձեռնությունը նախատեսում է, որ Ադրբեջանի քաղաքացիություն ունեցող ֆիզիկական կամ իրավաբանական անձինք Հայաստանում չկարողանան ձեռք բերել անշարժ գույք, հող, տուն եւ այլ սեփականություն։ Այդ օրենք, ոչ օրենք, այսինքն առաջարկությունն է ենել իրանց կողմից։ Արձագանքելով այս հայտարարությանը Փաշինյանն այն որակել է անհեթեթ։ Կալուգացին հայտարարել է, թե ես Կանադայում տուն ունեմ։ Բնականաբար այդ անհեթեթ հայտարարության համար ես նրան դատի եմ տալու եւ նա ներողություն է խնդրելու, ուրիշ տարբերակ չունի պարզապես։ Պատերազմի եռագլուխ կուսակցությունը ու կոալիցիան այդպես էլ չեն հասկանում, որ ես մի տուն ունեմ եւ այդ տունը Հայաստանի Հանրապետությունն է։ Ես երբեք ուրիշ տուն չեմ փնտրել, ոչ էլ կփնտրեմ, ասել է պարոն Փաշինյանը։ Ես ուզում եմ մի բան հասկանալ, միթե չհասկացաք, որ այս մարդը իր բոլոր թերություններով հանդերձ կաշառակեր չի։ Ես հասկանում եմ, որ ձեր մեջ դա չի տեղավորվում։ Ոնց կարող է մարդը ղեկավար լինի ու մի քանի տուն չունենա, բաներ չունենա։ Չունի, այ մարդ, չունի, զորով չի խոմ։ Ուրիշ բանի կպեք։ Սա մի դատարկ անիմաստություն է։ Թե այն հույսին եք, որ մի քանի հոգի եսին, որ խուլ տեղերում, որ աշխարհը չի հասկանում, կասի, հա այդ տեսակ տուն ունի, այդ է ձեր հույսը, այ մարդ։ Ինչքան կարելի է սուտ խոսել էլի։ Բալակ չեք ամաչում ժողովրդին։ Չունի այս մարդը տուն, չունի գանձեր, չունի, չի տալանում, չի գողանում, ի տարբերություն ձեզ։ Հանգստացեք այ մարդ, հաշտվեք այդ մտքի հետ։ Եթե կարող եք։ Իդեպ ես քեզ մի լավ բան եմ ուղարկել Արտավազ։ Ես քեզ մի լավ բան եմ ուղարկել նկար, դու տեսար, ով ինչ դրամական իր բանկում ունի։ Դոլարն ու եվրոն, պարոն Փաշինյան, ես չեմ սխալվում, 0 էր, թե շատ քիչ էր։ Որը որ սովորական յուրաքանչյուր քաղաքացի կարող է ունենալ իր բանկային հաշիվ։ Ունդեղ տարբեր մարդիկ դրամ քիչ ունեին, դոլար շատ ունեին։ Աբսուրդ։ Դոլար են ավակի։ Հա, լավ, մի քիչ էլ բան Հասուն այս թեմայի շուրջը պարոն Փաշինյանն արդեն որտեղ սա կարող է դատի տալ ձեր պատմությունը։ Ասել էր Կալուգացի Սամվելը երկրորդ անգամ ներողություն կխնդրի։ Հա, դա են առաջին։ Հա, որտեղ այլ բան չունի, հա, տարբերակ չկա։ No choice։ Սա էլիս բոլորովին դուր չեկավ բարեկամներ։ Ռուսաստանը կոչ է արել օտարերկրյա քաղաքացիներին եւ դիվանագետներին լքել Կիևը, ոչ թե Մոսկվա։ Զգուշացնելով, որ նախատեսում է ավելի շատ հարվածներ հասցնել Ուկրաինայի մայրաքաղաքին, այդ թվում որոշումների կայացման կենտրոններին։ Հարվածները կուղվեն ինչպես որոշումների կայացման կենտրոններին, այնպես էլ հրամանատարական կետերին։ Մենք զգուշացնում ենք օտարերկրյա քաղաքացիներին, այդ թվում դիվանագիտական առաքելությունների եւ միջազգային կազմակերպությունների աշխատակիցներին հնարավորինս շուտ լքել քաղաքը, ասված է Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Բայց դա ազատագրման հետ ի՞նչ կապ ունի այդ հարվածները։ Ինչի՞ հետ։ Ազատագրման, ոնց որ իրանք են ասում, որ իրանք հին հողերն են ազատագրում, էլի։ Դե հա, հիմա պատերազմը հարցակվում են արդեն կոնկրետ մայրաքաղաքի
անենք, սա դուրս եկեք վախեցնում, համ ուկրաինացիներին է վախեցնում, համ հյուրերին է վախեցնում, համ պաշտոնական այդ աշխատողներին, դե Կիևում գիտեք, դեսպանատներ կան, մեծ քանակությամբ օտերեր կա, դիվանագետներ են այնտեղ աշխատում եւ ապրում, սա արդեն սկսում է մոտենալ լրիվ տերորիզմի, լրիվ էլի, հա։ Դե դա ասում էլի արդեն։ Եվ իհարկե հետաքրքիր է մեզ Միացյալ Նահանգներ Իրան հարաբերություններ, ահավոր։ Այսօր Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն, որ վաղը գալու է Երևան, ասել է Միացյալ Նահանգները կամ լավ գործար կկնքի Իրանի հետ, կամ հարցը կկարգավորի այլ ճանապարհով։ Ռուբիոն սակայն շեշտել է Վաշինգտոնն ամեն ինչ կանի հակամարտությունը դիվանագիտությամբ լուծելու համար նախքան այլ ընտրանքների դիմելը, քաներորդ անգամ նույն բանն եք լսում։ Իսկ նախագահ Թրամփը հայտարարել է, որ Իրանի հետ պատերազմը ավարտելու համաձայնագիրը մեծամասամբ բանակցված է եւ այժմ վերջնական ասպեկտներն ու մանրամասներն են քննարկվում։ Հաջորդ օրը ինչ է ասում։ Այն դեռ նույնիսկ ամբողջությամբ բանակցված չի ասում, նույն պարոն Թրամփը։ Ուրեմն մի լսեք անհաջողակներին, որոնք քննադատում են մի բան, որի մասին ոչինչ չգիտեն։ Ասել է Թրամփը հավելելով. ի տարբերություն իմ նախորդների, որոնք այս խնդիրը պետք է տարիներ առաջ լուծած լինեին, ես վատ գործարքներ չեմ կնքում։ Այո, բոլոր գործարքները անճարեղ են։ Թրամփի խոսքով համաձայնագիրը նախատեսում է, անցյալ օրն է սենց է ասում։ Մի բան ասում, that was a brilliant idea իր համար, հետո ասում է, my all ideas are brilliant, ասում, այն սենց է։ Նա մեզ չես հավատում աչքիդ, էլի, որ երկիրը կարտես, բոլոր գաղափարները ոսկյա են, բրիլյանտ են։ Թրամփի խոսքով համաձայնագիրը նախատեսում է Հորմուզի նեղուցի վերաբացումը, թեև Իրանի բանակի խոսնակ Էրիմ Զաբախադին հայտարարել է, որ Միացյալ Նահանգների նախագահի պնդումը ճիշտ չէ։ Չկա տենց բան։ Ինչ որ պետք է այդ ասում է եւ իսկապես շատ լուրջ բան է։ Հիմա նոր բան են առաջարկում Միացյալ Նահանգները, ասում են եկեք 6 ամսով խաղաղության բան կնքենք, հրադադար կնքենք։ Այդ ընթացքում բանը բացենք, նեղուցը բացենք։ Ամենամեծ խնդիրը Ամերիկայում, որտեղ գիտեք գները բենզինի գնալու տանգարում է։ Եվ ոչ միայն Ամերիկայում, հա։ Երեք մաչել էր ավելի։ Անհամեմատ։ Ուրեմն իջել են լավ, հա։ Հա։ Ուրեմն այդ խնդրումը հանեցիք մեջից։ Ճողակի որ ասացիք հիշեցի։ Համարը $7 էր դարել, հիմա դարել էր 5.20։ Լավ, կտրուկ իջել էր։ Ինչ էի ասելու։ Մոռացա։ Պրոբլեմները շատանում են։ Այո, եւ կբացեն նեղուցը։ Հա, դա առաջնահերթ Միացյալ Նահանգների համար այդ նեղուցի բացումն է, նեղուցը բացվի, ասում եմ։ Իսկ բնականաբար Իրանյան կողմը դա շատ լավ հասկանում եւ հասկացա, որ իր վերջի բանն է այս Հորմուզի նեղուցը, որ ինքը այդ բացեց այլ բան չունի, արդեն լծակա կորցնում է եւ ես ենթադրում եմ, որ ինքը մինչեւ վերջ, մինչեւ իր ուզածին չհասնի, իր կամքով նեղուցը չի բացի։ Դուք հրաշք եք դերենիկ։ Հա, հրաշք եք։ Ռոպեի վրա ոնց վերջացրեցիք։ Քանի տարի է արդեն էս։ Ու причем երկուսն էլ իրար հետ 2 ժամ անց։ Դե, շնորհակալություն։ Հասկանում սիրելիներ, մենք երեկոյան այսօր նորություններ ունենք իհարկե եւ այս ամեն ինչի մասին մանրամասներ կներկայացնենք։ Կհանդիպենք ձեզ հետ վաղը։ Այո, հեռուստադիտողների հետ էլ վաղը կհանդիպենք։ Դեի շրջանակներում է արդյունի ուղիղ եթերում լավ եղեք, Happy Memorial Day բոլորիդ։ Լավ ընթացք, ցտեսություն։